Աղավնի բաց թողնելու ձախողված փորձից հետո ադրբեջանցները որոշել են ոչ մի թռչուն չխեղդել։ Փուչիկներ են, այսպես ասած, մեյդան հանել ու Շուշի քարին տակ ճանապարհին սպասել հայրենակիցների ժամանմանը։ Այսօր այստեղ մենք գուցե քիչ ենք, բայց իմացեք, մեզ հետ է Ադրբեջանի ամբողջ ժողովուրդը։ Մեզ բոլորն ամեն օր ասում են, որ մեր կողքին են, եթե պետք լինի, իրենք կգանգ կանգնեն։ Ու չնայած բլոկադայի ամեն օր իբրև թե ավելանում են 100-ով, 12 օրվա ընթացքում ընդամենը 300 ստորագրություն են հավաքել ադրբեջանցները, ինչ որ փաստաթուղթ են ուղարկելու միջազգային կառույցներին, պնդելու թե բնապահպանական աղետ է Արցախում։ Ճանապարհն ազատելու մասին ադրբեջանական հեռարձակումներում խոսք անգամ չկա։ Արցախի ռուսական կողմի լրությունից պարզ է, որ այս հարցով սկսված բանակցությունները առայժմ փակուղում են, քանի որ դեռ երկար ժամանակ կարող է չբացվել Ստեփանակերտ գորիս ճանապարհը։ Արցախի պետնախարար Վարդանյանը որոշել է ոչ թե ամեն օր ներկայացնել դրությունը, այլ երկու շաբթից ուղիղ եթերով հայտնել միայն կարևոր հայտարարություններն ու փոփոխությունները։ Մենք կարող ենք եւ անում ենք ամեն ինչ, հասկանում ենք դժվարությունները, հասկանում ենք իրավիճակը, շատ բարդ է իրավիճակը, 264 ժամ արդեն շարունակվում բլոկադան, եւ իհարկե ամեն մի ժամը վերածվում է մարդկանց մոտ եւ անհանգստությունը եւ ընդհանրությունը, ինչն է, որս է երկրը այս իրավիճակի։ Բլոկադայի հետևանքները մեղմելու տարբերակները կեսօրին քննարկել են Արցախի առողջապահության նախարարն ու բուժհաստատությունների տնօրենները։ Արցախցի 4 ամսական փոքրիկ ու լյարդն ու փայծաղը հիվանդության պատճառով մեծացել են, դեռ չի տեղափոխվել Երևան։ Ադրբեջանցների պակաս ճանապարհով կարմիր խաչի ուղեկցությամբ ավելի վաղ մի հիվանդ տեղափոխվել է Հայաստան։ Փոքրիկին Երևան բերելու հնարավորություն դեռ չկա։ Նրա հետ ևս 10 երեխա կա Արցախի արևիկ բուժմիավորման նորածնային և ռեանիմացիոն բաժանմունքներում։ Դե արցախցիներն ենք, լի դիմանում ենք ամեն ինչին։ Եվս 7 հիվանդ են Ստեփանակերտի հանրապետական բժշկական կենտրոնի վերակենդանացման բաժանմունքում, է 4-ը ծայրահեղ ծանր վիճակում։ Տեղատներում գրեթե ամեն օր օգտագործվող դեղամիջոցների մանկական կերի զգալի պակաս կա։ Ճիշտ է, գնել ենք և տագդիր, և արհեստական կեր, և ինչու նաև այլ սնունդ երեխայի համար, բայց դե արդեն և տեղատներում չկա, պակաս կա, չի հերիքում։ Գրեթե դատարկ են նաև խանութների դարակները։ Ստեփանակերտի շուկայում առատ է վաճառվում միայն տեղական կանաչին։ Եթե միջածկը չբացեն, օրինակ կարտոֆիլի համար ես երևի 3-4 օր կարողանամ աշխատել։ Բայց ադրբեջանցները չեն կարող փակել սիրո ճամփաները։ Շրջափակված Ստեփանակերտի եկեղեցում շարունակվում են պսակադրությունները։ Ինչքան էլ բլոկադայի մեջ ենք, պետք է շարունակենք պայքարել։ Շրջափակումը միայն փոխել է մեծ հարսանիք անելու պլանները։ Եկեղեցում օրհնություն ստանալուց հետո նորապսակները գնալու են ճարտար, հավատով, որ ամուր ընտանիք են լինելու Արցախում։ Աննա Հովանիսյան, Աշոտ Ղազարյան, Հայլուր։